Կեղևազրկում ենք, հետո կապում ենք չորանալու թելով, ամրացնում ենք, այնտեղ կախած է, բռնում ենք, չորանում է, արդեն որ ինքը չոր է լինում, թելերը վերացնում ենք, ինքը հավաքում ենք տարայի կամ սպիտակ մեշոկի, էլի պարկի մեջ։ Դնում ես, ինքը արդեն սպիտակ պուդրին իրա քաղցրությունը դուրս է գալիս իրա երեսին, որ քաղաքում շատը կարծում են, թե դա ալյուրի մեջ է թաթախած, ոչ, դա իրա շաքարն է դուրս գալիս, քաղցր պուդրին է դուրս գալիս։ Շատը մեր տղաներն են տանում քաղաք։ Այսօր ահագին երեկ էլ ռուս տուրիստներ էին, լրիվ գնեցին ու շատ համից, քաղցրությունից հիացած էին։ Даже ասում են, как мёд։ Մնացածը արդեն մաքուր քամու բերանին չորանա պիտի, որ քամի խաղա, որ ինքը չփչանա։ Ինչն ա մեզ մոտ արևը, որ մենք չենք դժգոհում մեր արևից ու քաղցր բերքից։ Խնդիրները այն է, որ ասենք մեր այս եղած մթերքները կարողանանք ծախել, յուրացնել։ Ճանապարհը շատ հեռու է, քաղաք չեք կարողանում տանեք, այսպես էլ բավականին ժամանակ ոչնչանում։ Կարալյուկն ամենաշատը, արքայանարինջը։ Հողամասը շատ մեծ է։ Պատ, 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 պատ դրել ենք, հողամաս ենք սարքել, սարի դոշ։ Եւ արտասահման է գնում, եւ Ռուսաստան է տեղափոխվում, գնորդները կան, մենք չրագործների հետ հաճախակի հանդիպում ենք, բոլորն էլ գոհ են։ Բնակիչները էլ, ովքեր ուզում են ավելի թանկ վաճառել, հա, ինչ որ 500 դրամ ավել վաճառել, դե պարզ է, եթե չրագործը ինչ որ չափի մի քիչ ցածր գնով պետք է գնումը կատարի, իրանք հաշվարկում են, որ ինչու պիտի մենք 300 դրամ կամ 500 դրամ էժան տանք չրագործին, մենք կծախենք այդ 500 գնանք։ Եվ իրանք չեն կարող սպառել, այդ դեպքում իրանց մոտ առաջանում է խնդիր բերքի հետ կապված։ Իսկ եթե ինչ որ կարողանում են, վաճառում են կամ փոխանակումներ են անում, մնացածը կարող են հանձնել չրագործներին եւ իրանք այդպես խնդիր չեն ունենա։